Զոնք հայտնի զարախաղն արդեն հասանելի է միայն Vivaro.am կայքում։ Vivaro։ So we don't have to explain what we're doing. I think we're starting ceremony memorandum. So I think maybe I signed what we talked about today. 8 hours. Հարգելի գործընկերներ, ստորագրվում է արարողակարգային հուշագիր օժանդակության համաձայնագրի եւ անցումային ծրագրի շուրջ համաձայնություն Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների կառավարության միջեւ։ Հայկական կողմից արարողակարգային հուշագիրը ստորագրում է Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Զորաբ Մնացականյանը, ամերիկյան կողմից արարողակարգային հուշագիրը ստորագրում է Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարի փոխտեղակալ Ջորջ Քենթը։ A ceremonial memorandum, assistance agreement and transition program signed between the Ministry of Foreign Affairs of the Republic of Armenia and the United States government is being signed. From the Armenian side, the ceremonial memorandum signs Zorab Mnatsakanyan, Minister of Foreign Affairs of the Republic of Armenia. From the American side, the ceremonial memorandum signs George Kent, Deputy Assistant Secretary of the United States Department of State. Հարգելի գործընկերներ, բարի օր, քիչ առաջ ավարտվեց հայ-ամերիկյան ռազմավարական երկխոսության անդրանիկ ժողովը, որի արդյունքներով ստորագրվեց այս պայմանագիրը, որը այսպես արձանագրեց այն գործընթացը երկխոսության այն նոր մակարդակը, որ այսօր մենք արձանագրեցինք ամբողջ օրվա աշխատանքի ընթացքում։ Ես սրտանց շնորհակալություն եմ ուզում հայտնել պետքարտուղարության, Միացյալ Նահանգների առևտրի դեպարտամենտի, Միացյալ Նահանգների միջազգային համագործակցության գործակալության USAID-ի մեր գործընկերներին, այսպիսի բազմանդամ, բազմապրոֆիլային առաքելությամբ Հայաստան ժամանելու, Հայաստանի հետ երկխոսության այս նոր փուլը բացելու կապակցությամբ։ Պարոն Ջորջ Քենթը, որ համանախագահն է այս փուլում հայ-ամերիկյան ստրատեգիական երկխոսության, այսօր նույնպես այստեղ ինձ հետ է գտնվում եւ կարծում եմ սիրով կպատասխանի ձեր հարցերին, ինչպես նաեւ եթե հարցեր կլինեն, ես ինքս էլ պատրաստ եմ նրանց պատասխանել։ I will say simply that our delegation was pleased to come here in the spirit of friendship and partnership. We discussed the wide range of our relations, areas of cooperation, issues that mattered both to Armenia and the United States. 8 hours flew by very quickly. The U.S. comes in the spirit of partnership to support the Armenian people in developing an Armenia that is prosperous, democratic, accountable, and secure, and in peace with its neighbors. And it is that commitment that brought us here and will keep us working for a successful Armenia and a successful Armenian-US friendship. Thank you. Ես պարզապես նշեմ, որ մենք բարեկամության եւ գործակցության ոգով այսօր հանդիպում ունեցանք եւ մենք ուրախ ենք այս պատվիրակությամբ ներկայացուցչական լինել Հայաստանում։ Այս մեր հանդիպումները 8 ժամը հանդիպումների շատ արագ անցավ։
Եվ մենք համագործակցության գործընկերության ոգով վերահաստատեցինք, որ մենք պատրաստ ենք աշխատել Հայաստանի հետ, մենք ցանկանում ենք տեսնել բարեկեցիկ Հայաստան, ժողովրդավար Հայաստան, որը խաղաղ ապրում է իր հարևանների հետ եւ ահա մենք այսօր վերահաստատեցինք մեր հանձնառությունները եւ նշեցինք մեր պատրաստակամությունը շարունակել մեր համատեղ գործակցությունը։ Շնորհակալություն, Նանե Սահակյան, Ազատություն TV։ Պարոն Քենտ, ինձ մեզ հետաքրքրում է արդյոք դուք պարոն Փաշինյանի եւ պարոն Տոնոյանի հետ քննարկել եք ռազմաարդյունաբերական համագործակցությանը առնչվող հարցեր եւ արդյոք Միացյալ Նահանգների կողմից կոնկրետ առաջարկներ հնչել են։ Շնորհակալություն։ We had a very good meeting with Prime Minister Pashinyan. It was the second time I had the honor of meeting him. I met him back in October. And we discussed the wide range of U.S.-Armenian issues. He laid out his vision and his priorities for Armenia's democratic government and development. And we also talked about the situation in Nagorno-Karabakh, given the United States' role as a co-chair in the Minsk process. And we talked about opportunities that we can pursue in the future. I should also mention that not only I, but various members of our delegation had a wide range of meetings with a number of different ministers covering the whole breadth of our relationship. Վարչապետ Փաշինյանի հետ իմ երկրորդ հանդիպումն էր, մեկ անգամ հոկտեմբերին էինք առիթ ունեցել հանդիպել, շատ արդյունավետ հանդիպում էր, մենք քննարկեցինք մեր գործակցության բոլոր ուղղությունները, խոսեցինք Հայաստանի զարգացման մասին, նաև անդրադարձ կատարեցինք անվտանգության հարցերին, Լեռնային Ղարաբաղի հարցին, եւ նաեւ ուզում եմ նշել, որ մենք մեր պատվիրակության մյուս ներկայացուցիչները նաեւ հանդիպումներ ունեցան Հայաստանի կառավարության տարբեր նախարարների հետ եւ այս մեր այցի շրջանակում դիտարկվեցին եւ քննության առնվեցին մեր համագործակցության տիրույթում գտնվող բոլոր հարցերը։ Նորեջ Շողոքյան, նախ ուզում էինք հասկանալ համաձայնագրով արդեն կան որոշված այն գյուղական համայնքները, որտեղ ուսուցանվելու է անգլերեն լեզուն եւ պարոն Քենտ, ամերիկյան կողմը արդյոք ունի նախընտրություններ կապված սահմանամերձ գյուղական համայնքների հետ կամ համայնքների նախընտրություններ ունի այս հարցում։ Languages are a gift. I'm sorry that I do not speak Armenian. Լեզուն մեզ տրված շնորհ է, ափսոսում եմ, որ ես հայերեն չեմ խոսում։ But we certainly would love to help expand and improve English language teaching and learning across the entire country of Armenia. Եվ անշուշտ մենք ցանկանում ենք աջակցել անգլերենի ուսուցմանը եւ անգլերեն սովորելուն Հայաստանի ամբողջ տարածքում։ So our team here at the embassy, led by Ambassador Tracy, will continue to discuss how we can be supportive of young Armenians learning English from the beginning of school. Եվ մեր թիմը այստեղ դեսպանատանը, դեսպան Թրեյսիի ղեկավարությամբ կշարունակի աշխատել եւ փորձել օգտակար լինել այս հարցում ամբողջ Հայաստանում երեխաների անգլերենի ուսուցման հարցում մեր աջակցությունը ապահովելու ուղղությամբ։ Հովանեսյան արդեն որոշված կան համայնքները յուղական թե դեռ ընթացքի մեջ են։ Դերս այդ հարցն էլ պետք է ամերիկյան կողմին տալ։ Ես կարծում եմ պայմանագիրը չի մասնավորեցնում, որ համայնքներն են եւ USAID-ի տեղական գրասենյակը այդ հարցով պետք է թերևս այստեղ ներկայացուցիչներ կան եւ Տիկին Գրեյզերը երևի կարողանա ձեր հարցին պատասխանել։ Թեմրից Հովանեսյան, երկու հարց ունեմ ուղղված պարոն Քենտին։ Պարոն Քենտ, Հայաստանում մտահոգություններ կան, որ հայ-ամերիկյան հարաբերությունները վերջին տարիներին առաջընթաց չեն ապրում, չկան փոխկայցելություններ, բարձր մակարդակի հանդիպումներ։ Ես հիշում եմ, որ նախորդ ձեր այցի ժամանակ խոսել եք, որ հնարավոր է Թրամփ-Փաշինյան հանդիպումը։ Հետաքրքիր է այդ հարցով նորություններ կան, քննարկվել է ձեր այս այցի ժամանակ։ Was there a second question? Երկրորդ հարցը միանգամից
եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների ազգային անվտանգության հարցերով խորհրդականի հայտարարությունը Հայաստանում այսպես շատ քննարկումների առիթ տվեց կապված ամերիկյան զենքի հնարավոր վաճառքի հետ հայկական եւ ադրբեջանական կողմերին հետաքրքիր է դրա հետ կապված ինչ որ զարգացումներ կան արդյոք այդ հարցը ամերիկյան օրակարգում քննարկվում է The US doesn't consider visits the measure of progress in a relationship. It really is the substance of the relationship. Միացյալ Նահանգների գնահատմամբ փոխադարձ այցելություններով չէ որ պետք է գնահատվի մեր հարաբերությունների մակարդակը, այլ մեր հարաբերությունների բովանդակությամբ. Although I think our various meetings yesterday and today, we had meetings with over half the cabinet, not just with Prime Minister Pashinyan. Եվ մեր այսօրվա երեկվա հանդիպումների ընթացքում մենք նախարարների կեսից ավելի հետ թերևս հանդիպեցինք վարչապետ Փաշինյանին. The conversation today started with talking about how Armenia can reform its justice system and improve anti-corruption activity. Այսօր մենք մեր խոսակցությունը սկսեցինք այն մասին, թե ինչպես Հայաստանը կարող է բարելավել իր արդարադատության համակարգը, ինչպես կարող է ծավալվել պայքարը կոռուպցիայի ուղղությամբ. By the end, we were talking about clean water, protecting environmentally endangered animals, and different possibilities for energy generation. Իսկ արդեն օրվա վերջում մենք խոսում էինք շրջակա միջավայրի պահպանության, առանձին կենդանատեսակների պաշտպանության հետ կապված հարցերին, մաքուր ջրի մասին եւ այս կարգի այլ հարցերի մասին. So I think it shows how many issues we talked about and the possibilities of US and Armenia working together based on shared values and shared interests. Եվ ես ուզում եի ուղղակի ցույց տալ, թե հարցերի ինչպիսի բազմազանություն է եղել մեր այսօրվա քննարկումներում եւ ցույց տալու, թե ինչպիսի լայն հնարավորություններ կան մեր համագործակցության համար տարբեր ուղղություններում. And as far as your second question, no developments to report in either situation. Եվ ձեր երկրորդ հարցի հետ կապված որևէ զարգացումներ, որևէ տեղաշարժեր դեռևս չկան, որոնք կարող ենք ներկայացնել ձեր ուշադրությանը. Շնորհակալություն Աբրահամ Գասպարյան, Հանրային հեռուստաընկերություն, պարոն Քենտ շատ հրաշալի է խոսել հումանիտար ոլորտում համագործակցության, արժեքների, ժողովրդավարության, կոռուպցիայի դեմ պայքարի մասին, բայց հայաստանյան լրատվական դաշտը նաև ցանկանում է լսել անվտանգային քաղաքականության ոլորտում ամերիկյան առաջնայնությունների մասին մեր տարածաշրջանում, մենք գիտենք 7 ամիս առաջ, 8 ամիս առաջ Ջոն Բոլթոնի այցից հետո բավական հետաքրքիր հայտարարություններ եղան եւ ամերիկյան զենքի հնարավոր վաճառքի հետ կապված եւ տարածաշրջանում հնարավոր նոր ճարտարապետության հետ կապված։ Հարցս, արդյոք Թրամփի ադմինիստրացիան ունի հստակ մոտեցում հայեցակարգ Հարավային Կովկասի անվտանգային խնդիրների վերաբերյալ։ Սա առաջինը ձեզ եւ երկրորդ հարցը մեր փոխարտգործնախարարը պիտի հղեմ այսօր Ադրբեջանի պաշտպանության նախարարության պատվիրակությունը գտնվում է Բելարուսում ձեռք բերելու պոլոնեզ համակարգերը որպես ՀԱՊԿ գործընկեր Բելարուսին Հայաստանը ինչ մեսիջ ունի հղելու շնորհակալություն So you heard what Ambassador Bolton said when he visited in October. As I answered to the previous question, there are no new updates to report on that possibility that he voiced publicly. Դուք լսել եք հոկտեմբերին իր այցի ժամանակ ինչ ասաց դեսպան Բոլթոնը եւ ինչպես նախորդ հարցի պատասխանում ես նշեցի այդ հնարավոր վաճառքի մասին որևէ տեղեկություն այս պահին դեռևս չունենք. In terms of regional security for the South Caucasus, we very much hope and to see all of the countries living in peace and security with their neighbors. Տարածաշրջանային անվտանգության հետ կապված մեր հույսերը, ակնկալիքները այն են, որ բոլոր երկրները անվտանգ խաղաղ համագոյակցեն իրենց հարևանների հետ. And that is why we are a co-chair for the Minsk process
working with the governments of Armenia and Azerbaijan to look for a peaceful resolution of the Nagorno-Karabakh situation. Եվ հենց այդ նպատակով էլ մենք Մինսկի խմբի համանախագահ ենք եւ մենք աշխատում ենք Հայաստանի եւ Ադրբեջանի հետ օգնելու գտնել Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորում. We also participate in what is called the Geneva International Discussions that attempts to resolve the situation of the regions of Georgia that are occupied by Russian troops, also known as Abkhazia and South Ossetia. Եվ մենք նաև Ժնևյան միջազգային ֆորումի շրջանակում աշխատում ենք Վրաստանի տարածքների հետ կապված հարցը կարգավորելու տարածքներ, որոնք օկուպացված են Ռուսաստանի կողմից. So for the countries of the Organization of Security and Cooperation in Europe, which include all of the countries of the Caucasus, including then Russia and the United States, we agreed to fundamental principles which include no use of force or threats of the use of force, as well as the territorial integrity combined with the right of peoples to choose their own future. Եվ մենք որպես Եվրոպայի անվտանգության եւ համագործակցության կազմակերպության անդամ պետություններ, որի կազմում են նաև Հարավային Կովկասի պետությունները, Ռուսաստանը, Միացյալ Նահանգները, մենք բոլորս համաձայնել ենք այն սկզբունքների շուրջ, որ պետք է բացառվի ուժի կիրառումը կամ ուժի սպառնալիքի կիրառումը, նաև համաձայնել ենք տարածքային ամբողջականության եւ ժողովուրդների կողմից իրենց ապագան ինքնորոշելու սկզբունքի շուրջ. I don't think you can talk about the security of the region without talking about the south, and that includes countries in areas like Iran and Syria. Եվ խոսելով անվտանգության հարցերի մասին, իհարկե չենք կարող անդրադարձ չկատարել հարավում գտնվող պետություններին, եւ սա ներառում է Իրանը եւ Սիրիան. And unfortunately, Iran destabilizes security in the region as it supported Hamas in the Gaza Strip and the rockets that were being exchanged last week between the Gaza Strip and Israel. Եվ ցավոք Իրանը ապակայունացնում է իրավիճակը տարածաշրջանում, այն աջակցում է հրթիռներին Գազայի հատվածում եւ այս դեպքերը. And so we had a very long discussion about the security in the region, not just the Caucasus, but all around Armenia, and the implications when countries look to destabilize rather than to support security and peace. Եվ մենք անվտանգության հարցերին անդրադարձ կատարելիս դիտարկեցինք ոչ միայն Կովկասյան տարածաշրջանը, այլ ավելի լայն համատեքստում եւ նաեւ անդրադարձ կատարեցինք այն պետություններին, որոնք ջանքեր են գործադրում ոչ թե հանուն խաղաղության եւ կայունության, այլ փորձում են ապակայունացնել. Ինչ վերաբերում է Բելարուսում տեղի ունեցող բանակցություններին, ես օրվա ընթացքում առիթ չեմ ունեցել վերջնական այսպես տեղեկություններ ստանալ, եթե հաստատվի այն տեղեկությունը, ինչպես դուք մատուցեցիք այն, ապա Հայաստանը բնականաբար խիստ բացասական գնահատի այդ եւ ոչ բարեկամական։ Խոսքը գնում է ոչ միայն Բելարուսի մասին, այլ նաեւ այն երկրների, որոնց արտադրանքի հիման վրա կառուցվում է պոլոնեզ համակարգը։